Էսի ուղարկողը մարդ չի։ Մի անուշ աղբեր իրավիճակ է, որտեղ խաչքավորների պատմություն է հիմքում ընկած։ Ուրա մեր մեծ աղբեր Գագիկը, թագավոր Գագիկը։ Ռուբո անուշ աղբերը, մեծ աղբերը գտնվելով Ռուսաստանում այսօր որոշել է շնորհավորի իր։ Հələ այս քաղցրությունը պահի տենամ կիմանաս ում կողմից, հələ պայտես կաղազ գաս ում կողմից, հա։ Գագիկ անուշ աղբոր ծննդյան օրը։ Մի հատ է թագավորին բախացնենք այսպես, հա։ Միասին իր քավորին համարում է Գագիկ թագավոր, դրա համար բերել ենք հատուկ այդ անունով կոնյակ։ Առաջին անգամ մեր կյանքի մեջ մենք գնում ենք ուղիղ գյուղ Դդմաշեն ընկերներ։ Կողքից անպակաս, որ ինքը Խաբարովսկից գա, այդ խաբարն էլ կբերենք, որ եկել է, կգա ձեզ կգերքի։ Եվ լավ առիթով են գնում, իհարկե գնում ենք մայրիկի սրբության ծննդյան օր շնորհավորելու Խաբարովսկից։ Բոլոր երեխաների կողմից պայթ կարա, մենք էլ պայթացնենք։ Խաբարովսկից նրա դուստրը ընտանիքի հետ միասին որոշել է մայրիկին ուրախացնել։ Մայրիկը ուրախացավ ու հուզվեց, որովհետև մի անգամից նշմարվեց հեռվում Սուրբ Թադևոս Եկեղեցին կառուցվել է 7-րդ դարի սկզբին, ունի գմբեթավոր դահլիճ։ Գնում ենք բանակից բարոքերով, հպարտությամբ վերադարձած անուշախոր բանակի քեֆ շնորհավորելու հորեղբոր ընտանիքի կողմից։ Բարև ձեզ հարգելի հավաքվածներին, եզդի բարեկամներ, դարձապեր տվեք, հա։ Ես ու Վարդանը գնում ենք մեր եզդի աղբեր Մամիկոնին ասենք, բարով ես ավարտել ծառայությունդ եւ եկել մեր քաջ զինվոր։ Ծափեր կտանք բոլորս, որդին վերադարձ Ջամալ Քերին, իր ընտանիքի հետ միասին, շնորհավորում ա քո գալուստը, աչքներդ լույս լինի։ Բարեկամներ, հարգանքներս, հիմա մի անուշ աղբեր իրավիճակ է, որտեղ խաչքավորների պատմություն է հիմքում ընկած, մի քավորը գտնվում է հիմա Ռուսաստանում։ Ռուբո անուշ աղբերը, մեծ աղբերը գտնվելով Ռուսաստանում այսօր որոշել է շնորհավորի իր Գագիկ անուշ աղբոր ծննդյան օրը, քավորի ուսանիկի ծննդյան օրը, այո, այստեղ խաչքավորություն է ընկերներ, այսինքն դա պետք է հաշվի առնես, որ մեկը մյուսի քավոր է, երկուսն էլ իրար համար սրբություն են, հետևաբար մի սրբությունը մեր Ռուբո մեծ աղբերը իր ընտանիքի հետ միասին իր քավորին համարում է Գագիկ թագավոր, դրա համար բերել ենք հատուկ այդ անունով կոնյակ ու որը որոնել ենք բավականաչափ երկար ժամանակ մինչև գտնենք։ Երկու ժամ եկանք։ Արտաշատում էլ խանութ չթողենք, մտանք վերջում այդ փոքրիկ հարմարավետ խանութից գտանք մեր ուզածը, հետևաբար հիանալի է։ Երևան, հա, Սրահյանն է Երևան, հա, երևանյան տեսարաններ են, տղերքը Երևանն են սիրացել, էլի։ Գնում ենք Երևան սրահը Էկոգարդենի, որտեղ հիմա մեր մեծ աղբերները քեֆ են անում։ Մտնենք, ահա, ժպիտ ու ուրախություն։ Բայ շատ լավ ուրախություն է այստեղ, բարև ձեզ։ Դա ծափեր տվեք, ուրա մեր մեծ աղբեր Գագիկը, թագավոր Գագիկը։ Ջան, շնորհավոր ծննդյան օրը, մեծ աղբեր։ Ուզում ես, արի այստեղ, արի որ այսպես բոլորին տեսնես, բոլորը քեզ շատ են սիրում այստեղ հավաքված։ Ինքո համար եկել են ուրախանան, ուրախ եք, չէ՞։ Մի անգամից զգացված։ Շնորհավորանքներս, ես գիտես ինչ կարևոր մարդկանց կողմից եմ եկել եմ քեզ ուրախացնեմ, սեր ու հարգանք տեղ հասցնեմ, որ քեզ լավ զգաս։ Լավ ես զգում։ Դե մա ջիջարում ժպտա, որովհետև դա լավ երազանք պահի, ու իմացի որ կատարվելու է։ Ինչ որ ուզես, հա։ Այ հա, անկարծանես չվերաբերվես չի կատարվել, լավ էլ կատարվելու է։ Ագո գազ ես տալու։ Գազ դու, հա։ Դե փրջի դու էտա։ Հարուստան, ով էլ չունի Աստված թող։ Ծափերը տվեք։ Հələ այս քաղցրությունը պահի տենամ կիմանաս ում կողմից, հələ պայտես կաղազ գաս ում կողմից, հա։ Այդ էներգետիկան, էլի։ Ասեմ, որ անակնկալ գիտես, հələ ասա։ Էսի ուղարկողը մարդ չի։ Քավորի կողմից է, ճիշտ է, քավորի կողմից։ Սրբություն, այո։ Ռուբո քավորի ընտանիքի կողմից։ Պետերբուրգ, ես զգացի, որ դու ճիշտ տեղ ես էթում, ես շեղեցել, որ ասի մարդ չի, սրբություն, դու իր համար ես սրբություն, ինքը քո համար ես սուրբ առաքելությունը, սուրբ ընկերությունը պահում եք, ինչի առիթով, շնորհավոր, ջերմագին շնորհավորանքներ եւ իհարկե տես, այս ով է համաձայն ես գերության, գիտեք ինչա գրած ստե, Գագիկ թագավոր,
Էսի մեր աղբերն է։ Համաձայն եք, ձեր աղբերը, թակավոր աղբերը։ Ու ասեմ ձեզ 2 ժամ ման ենք եկել մինչև ճարենք թակավորին։ Որ բերենք տանք թակավորին ապրած կենա թակավորը, հա։ Ծափեր տվեք։ Մի հատ է թակավորին բախացնենք այսպես։ Չունի ասված թող նրան էլ տա։ Մենք էլի, թե չէ առանց բախացնել չի։ Դու էլ լավ լնես, առողջ լնես։ Ուժեղ լնես, միշտ սենց սիրված։ Ո՞վ բախեցավ։ Ոչ մեկ չբախեցավ։ Գագի կարիստեր։ Այդ ընկերներով եք։ Արի։ Այդ դպրոցական ընկերությունն է։ Դասարանցիներով, դասընկերներով։ Բոլոր դասարանցիներն են ստե։ Այո։ Մեռնեմ ձեր սրտին եկեք, ես էլ եմ ձեր դասարանից, եկեք։ Այսպես կանեք, այսպես։ Անում ես, այն մրցում էր ակել ես։ Էսի կայնը կա։ Դե առողջություն թող լինի։ Առողջ ես, այն երազանքդ կատարվել է, հա, էլի բան արինք, այդ տեղը թափ փակինք։ Ապրես։ Դե ձեզ լավ հեչաթային օր։ Ուրախացեք քեֆ արեք, մենք էլ գնանք դուք։ Ես շատ շնորհակալ եմ հրավերի համար, գնում եմ Երևան ագին շտապ եմ։ Թե չէ, իրար հետ խմելու ենք։ Դատելա, հա։ Բարեկամներ, ահա, այսպես է լինում ընկերությունն ու քավորությունը։ Իսկ մենք փորձում ենք ամեն ձև պահել այդ ամենը, ինչքան կարանք, ոնց կարանք, այնպես որ հիմա այս գեղեցիկ էկո գարդենով մենք տեսեք ինչ գեղեցկություն է ստեղծել մեզ համար, գնում ենք դեպի մեր մեքենայի մոտ։ Գնում ենք ու հերվում ժպտացող հայացքներ ենք նկատում, ովքեր խուսափում են մեր տեսախցիկից։ Բարև ձեզ։ Ինչպես եք, լավ եք։ Բայնուր, էլակ, հա, հաջողություն դե։ Բարեկամներ, ամեն տեղ ժպիտներ են, իսկ իմ երազածի նման։ Պատկերացրեք կար մի ժամանակ, երբ որ ես մարդկանց ժպտում էի, մտածում էին գիժ եմ, բայց հիմա արդեն սաղ էլ գիտեմ, որ գիժ չեմ, կամ էլ գիտեմ, որ գիժ եմ, բայց խնդացող գիժ եմ, էլի, ինձ որ ժպիտները անպակաս, անսպար, թող միշտ շատ լինի ժպիտները։ Իսկ ես մեծ աղբեր, մեռնեմ։ Էսի լավ բան է, էլի, պարապմունքը, ֆիզիկական աշխատանքը շատ լավ բան է։ Բարեկամներ, հարգանքներս, այսօր օրը սկսեց մեր հայրենիքի ամենագեղեցիկ ճանապարհներից, միևնույն ժամանակ վտանգավոր ճանապարհներից մեկով։ Մենք հիմա Երևան-Սևան մայրուղու վրա ենք եւ առաջին անգամ կյանքի մեջ մենք գնում ենք ուղիղ գյուղ Դդմաշեն, ընկերներ։ Դդմաշեն գյուղը շատ լավ գյուղ է։ Առաջին անգամ ենք գնում, ոտներս խերով լինի եւ լավ առիթով ենք գնում, իհարկե գնում ենք մայրիկի սրբության ծննդյանոր շնորհավորելու Խաբարովսկից նրա դուստրը ընտանիքի հետ միասին որոշել է մայրիկին ուրախացնի։ Մենք ուրախացնողներն ենք, այնպես որ մեծ սիրով ուղևորվում ենք այնտեղ։ Ինչպես նկատում եք, ճանապարհի եզրերին լիքը ձյուն կա։ Ձյունը դեռ այստեղ չի հալչել եւ հələ ահագին ժամանակ էլ չի հալչելու։ Հետեւաբար ճանապարհը թաց է։ Եթե մինուս անի, ուրեմն երեկոյան կլինի մերկասառույց, առանց շոր սառույց, ընկերներ։ Այդ դա ամենավտանգավորն է։ Ընդհանրապես դա է պատճառը դառնում բավականին շատ վթարների։ Այնպես որ զգուշ եղեք, ամփորձանք եղեք, իսկ մենք գնում ենք Դդմաշեն Վանլով։ Չէ, էսի չէ։ Դդմաշեն Վանլով։ Բարեկամներ, մենք արդեն հասնում ենք այն խաչմերուկը, որը մեզ պետք է տանի Դդմաշեն։ Դդմաշեն անունը հենց հուշում է, որ այնտեղ հնարավոր է դդմի դաշտեր կան, բայց մենք դեռ ոչինչ չգիտենք, հետևաբար, եթե մարդ կա լավ ինֆորմացված, Դդմաշենի մասին ինֆորմացիա գրեք աղբերական, ընկերական, որ մեկնաբանություններում կարդանք, տեղեկանանք մեր հայոց աշխարհի եւս մեկ գյուղի մասին եւ հաջորդ անգամ գնալուց արդեն կպատմեմ այն մեկնաբանությունը, որը ճշգրիտ պատմում է Դդմաշենի մասին։ Իսկ հիմա ուղղակի կգնանք ու փորձենք գտնել Դդմաշենը առաջին անգամ։ Հետաքրքիր է Վարդան էմոցիաները։ Առաջին անգամ են գնում։ Հա, բայց ոնց որ Ծաղկաձոր տանող ճանապարհն է։ Ծաղկաձորով մտնում են գնանք Դդմաշեն։ Հրազդան գյուղերից է Դդմաշենը։ Հա, էլի ունի ճանապարհ։ Բարեկամներ, սա Ծաղկաձոր, Հրազդան, Դդմաշեն խաչմերուկն է։ Բան էլի, շրջանաձև երթևեկությունը։ Հիմա այստեղից մենք բարձրանում ենք ուղիղ Դդմաշենի ուղղությամբ։ Հետ գալուց կգնանք մյուս ճանապարհով, որը որ մեզ ցույց է տալիս ճանապարհացույցը։ Ընկերներ, հիմա մենք այստեղից արդեն նոր ճանապարհ ենք նկարում մեզ եւ ձեր համար, որովհետեւ առաջին անգամ ենք այս ճանապարհով երթևեկում
Եվ ինչն է մի անգամից աչքի ընկնում, որ ճանապարհը մաքրված է, բայց կիսով չափ, որովհետև եթե երկու մեքենա իրար կողքի անցնեն, ահագին նեղ է դառնում, տեսեք։ Այս պահերն է էլի, որ պետք է հատուկ տեխնիկա բերեն, ես մաքրողներին չեմ էլ մեղադրում, որովհետև դժվար է մաքրելը այս պահերը։ Հատուկ տեխնիկա է հարկավոր այս ամենի համար, ես էլ գնացքի գծերն է, որը չի աշխատում, ձյունը արդեն ուշում է, որ չի աշխատում։ Մենք էլ գեղեցիկ այս ասֆալտապատ ճանապարհով մեղմիկ գնում ենք հասնենք Դդմաշեն։ Առաջին անգամ ենք այս ճանապարհների վրա։ Հետաքրքիր է բացահայտում է սա մեզ համար եւ հաճելի բացահայտում, որովհետեւ ճանապարհը պարզվեց որ լավն է։ Ինչա գրած։ Զովաբեր յուղում ենք ընկերներ։ Զովաբերը զով տեղ է, դրա համար էլ հենց Զովաբերն է զովը բերում Հայաստանի համար, դրա համար էլ անունը Զովաբեր է։ Տեսեք ինչ գեղեցիկ տներ են, հրաշալի գյուղ, ոտքները սխերով, փորշները սխերով։ Հիմա հրաշալի բարձր տրամադրությամբ սլանում ենք դեպի Դդմաշեն։ Հուսանք այս ճանապարհը մինչև Դդմաշեն կլինի նույն կերպ, նույն ձևի, որ մենք մեզ լավ զգանք։ Բարեկամներ, ահա, մենք հասանք մեր Բաղձալի Դդմաշենը։ Ես մեծ սպասումներով եմ եկել Դդմաշեն, հիմա պետք է զանգահարենք արդեն Խաբարովսկ, որ փողոցն ես նշեմ մի անգամից, ապրես Վարդան, այսինքն այստեղ հասցեները լավ բերում են Դդմաշենում։ Դդմաշենը գեղեցիկ գյուղ է, հենց այսպես էլ պատկերացնում էի Դդմաշենը, բարեկամներ։ Հիմա զանգ անենք, ամբողջ ինֆորմացիան հավաքենք ու գնանք անակնկալը իրականացնելու։ Լրիվ ճիշտ։ Գեղեցիկ թաղ ունեք ձնածածկ, որը չի թողում մոռանալ ամանորի հրաշքը։ Շատ լավն է։ Ստեղից գնամ ուղիղ, չէ՞ հələ։ Ապա տունն էլ է բերել։ Տունը չի բերել։ Հա, սիրունդը ասավորված կոկիկ, գեղեցիկ բացկապույտ երանգի տուն։ Հրաշք է ուղղակի ընկերներ, շատ գեղեցիկ թաղ ենք եկել։ Այստեղ մեծացել է մեր անին, ով հիմա Խաբարովսկում է, բայց սիրտն ու հոգին կարոտը այստեղ է։ Նրա մայրիկն է այստեղ։ Պետք է գնանք ուրախացնենք մեր տիկին, Նարինեին։ Հա, շատ լավ է ստացվում։ Մենք ողջույններ ենք բերել ձեզ, բարև ձեզ, ո՞նց եք։ Ոտներս խերով ձեր օջախ, նա ծափեր տվեք, հələ տենակ, դուք եք մեր հոբելարը, մեր տիկիններն են, շնորհավոր ձեզ ծննդյան օրեսին։ Ժպիտ ունեք բարի, իսկը մայրական սուրբ ժպիտ ունեք, ձեզ լիքը առողջություն, սեր ու հարգանքներ ենք բերել, բայց թե որտեղից ենք բերել, դու պետք է ասեք երևի։ Հա։ Այս հավաքվել եք, որ արդեն նշեք, բոլորդ ուրախ եք, չէ՞։ Հա, ուր են ձեր ծափերը, որ ուրախ եք, հələ նա ծափերը ուրախությունը հասցրեք տեղ։ Արդեն իմացաք, հա։ Դե բնականաբար իրալ մայրիկներով։ Տեսեք ինչքան շատ է ձեզ սիրտ, տորթի վրա սա սիրտ է, սերա ու հարգանք, քաղցրություն։ Ուզում եմ որ լավ լինեք, առողջ լինեք։ Իրա կողքից անպակաս, որ ինքը Խաբարովսկից գա, այդ խաբարն էլ կբերենք, որ եկել է, կգա ձեզ կգերքի։ Շնորհակալություն։ Փաթաթվիր ինձ մամ քո Ծափերն ուր են ձեր, հա։ Ինչ եք արել ծափերը։ Դե ստամ ձեզ, վերցրեք քաղցրությունը, ձեր ձեռքով կարող եք դնել այնտեղ։ Իսկ հիմա ձեր որդին, հա։ Փեսեն, հա։ Փեսա կաղա դու տաս ծաղիկները։ Հա, դե թող գա, որովհետև շատ կարևոր է որ գա։ Ուջուր, արիտենը, ինչ լավն է։ Ուզում ես տորթի մոմերը վառեմ փչես, հա։ Դե տորթը բեր, մինչև տաղեն կգա։ Արիտենը, մեզ տատիկի տորթն է, տատիկը գիտես քեզ ինչքան շատ է սիրում։ Այնքան շատ, որ իրա տորթի, չեք այն վառեմ նոր։ Մեկ երազանք պահի։ Բայց ծափերն ուր են։ Ծափեր տվեք, մեր կուճուր հրաշքն է։ Չէ, ինչ լավիկն ես դու։ Սանի մոքի։ Չի գալի։ Նոր իրար հետ է, կակ աղբեր 0-9-ով։ Բա դու չեք ար մեր հետ աղբեր։ Նա ծաղիկները, սիրով նվիրի մայրիկին, նա գերկի։ Քոնուշ ձայնով սրտիս հետ օրերով խոսես Թող քեզ ամուր կրկեմ սիրտը իմ Ես սենց Ոչորոչը վախեցար։ Դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, ոտներս խերով ձեր օջախ, Դդմաշեն, չէ մենք պետքա շուտ հետ գնանք, հերու տեղից ենք եկել։ Դե ձեզ լավ որ, ձեզ հիանալի օր, բարի օր,
Մենք էլ գնացինք, թեկուզ չեմ էլ կասկածում, որ օրը բարի է, որովհետև մայրիկի ծննդյան օրը, առողջ եղեք միշտ։ Դե գնացինք մենք։ Բարեկամներ, ահա, տեսեք ինչ լավ ստացվեց, դդմաշենի մեր գեղեցիկ անակնկալը մայրիկը ուրախացավ ու հուզվեց, որովհետև դուստերը հենց այդպես էլ ուզում էր, հատուկ էր արել, որ մայրիկը իրեն լավը զգա։ Իսկ մենք ընկերներ ունենք մեծ երկար ճանապարհ անցնելու։ Հիմա պետք է գնանք ուղիղ Աբովյանի կողմ։ Անգամից նշմարվեց հեռվում Սուրբ Թադևոս եկեղեցին, դդմաշենի Սուրբ Աստվածածին եկեղեցին է ընկերներ, որը հեռվից մենք նկատեցինք ու չենք կարող ուղղակի անտարբերանցնել, դրա համար եկանք հյուր։ Եկել ենք Սուրբ տեղ, Սուրբ Թադևոս եւ միաժամանակ եկել ենք այնպիսի վայր, որտեղ մեր ազգը դարերով ստացել է իր հոգևոր ուժը, ահել է այն եւ կառուցել հսկա եկեղեցիներ։ Երևում է միանգամից, որ վերակառուցված է, բայց հին բաներից էլ է շատ մնացել, հեսա ենք սիրուն նկարենք։ Գնանք տեսնենք, ունենք ցուցանակ արդյոք Սուրբ Թադևոսի վերաբերվող, որ կարդամ ձեր համար իմանաք էս ինչ սիրուն Սուրբ վանք է մեր կադրերում։ Շատ գեղեցիկ է, կարելի ասել առաջին անգամ եմ նման քարով գեղեցիկ կառուցված վանք տեսնում, տեսեք ինչ սիրուն։ Հետաքրքիր քար է, էսի չգիտեմ ինչ քար է։ Տուֆի նման է, բայց միանշանակ չես կարող ասել տուֆ։ Ամեն դեպքում հստակ երևում է, որ վերակառուցվել է ինչ որ թվականի, բայց չունենք ցուցանակ, այն է ցուցանակը, գնանք ցուցանակը ճշտենք, ինչ կա գրված, այսօր թյունն է ընկերներ, այստեղ որ ոտնահետքերը քիչ են, դա արդեն ասում է, որ լավ չի, որ մեր բարեկամները քիչ են գալիս եկեղեցի, այ թե մի ահագին մարդելներ գար եկեղեցի ես ձունը բան կներ էլի, ոտնատակ կնգներ։ Տեսեք իր գեղեցիկ հին խաչքարեր են, ենթադրում եմ 13-րդ դարի խաչքարեր կլինեն, իսկ ես հիմա կամաց ձյան միջով քայլելով մոտենամ, օրող ինչքան իջա բոտս, ես ամբողջովին թրջվեցի ընկերներ, ուշաքար, հայրատունկ այգուն, հրեղեն, պարիսպք և բարձր աշտարակ, ոսկեղեն բաժակ և ժիր մատրուակ, Հայաստանյաց հայր հոգևոր Բարդուղիմեոս և Թադևոս բարեխոս լերուկ արտեր վասն անձանց մերոնց Սուրբ Թադևոս առաքել 43-ից 66 թվականներ։ Հիմա կարդանք արդեն վահանակի վրա գրվածը Սուրբ Թադևոս առաքել եկեղեցի 7-րդ դար։ Եկեղեցին կառուցվել է 7-րդ դարի սկզբին, ունի գմբեթավոր դահլիճ, հորինվածք ամենայն հավանականությամբ ավերվել է 1827 թվականի Ծաղկաձորի հզոր երկրաշարժի հետևանքով։ Դդմաշենի եկեղեցին միջնադարում եղել է գրչության կենտրոն, որտեղ գրված մի ավետարանի հիշատակարանում հիշվում է Սուրբ Աստվածածին անունով։ 1830 թվականին Պարսկաստանի Մակու քաղաքից գաղթած հայերը եկեղեցին անվանակոչել են Սուրբ Թադևոս ի պատիվ Մակուի նշանավոր Սուրբ Թադևոս առաքյալ վանքի Թադեի վանք։ Խորհրդային իշխանության տարիներին 1938-ից 1970-ական թվականներին եկեղեցին վերածվել է կոլտնտեսության պահեստի, այ քեզ վատ մարդիկ։ 1842 թվականին վերանորոգվել է եկեղեցու տանիքը, 1907 թվականին վերակառուցվել է թմբուկը, իսկ 1977-ից 1978 թվականին կառուցվել է գմբեթը և ծածկվել է թիթեղյա վեղարով, բարեկարգվել է եկեղեցու շրջակայքը։ Ինչպես որ նկատում ենք հիմա կադրերում, ինչ որ այստեղ գրված է, եկեղեցու պատմությունը, անգամ այս Սուրբ Թադևոս եկեղեցին եղել է պահեստ խորհրդային իշխանությունների ժամանակ, որովհետև նրանք կոնկրետ դեմ են եղել մեր հավատքին եւ ուզեցել են ամեն կերպ հայ մարդու մտքից ու հոգուց ջնջեն եկեղեցին ու հավատքը, չհասկանալով, որ դա մեր հենասյունն է պատմության մեջ գոյատևելու, մնալու։ Մեր ճակատագիրը, մեր ճանապարհները միշտ բարդ են եղել, փորձություններով լի, այդ իսկ պատճառով էլ շատ չար մարդիկ որոշել են մեր եկեղեցու դեմ գնալ։
Սակայն նրանց մոտ չի ստացվել, որովհետև Աստծո գործերին խառնվողը մի օր շատ ուժեղ պատժվում է։ Անգամ պատժվում է բնաջնջմամբ, ցեղաջնջմամբ։ Թերևս պատմության մեջ եղել են շատ ցեղեր, շատ ազգեր, շատ մարդիկ, որ որոշել են մեր եկեղեցու վրա թուր բարձրացնել եւ փոշմանել են։ Եկեղեցուներն են ընկերներ, տեսեք ինչ հսկա կառույց է, 7-րդ դարում նման կառույց կառուցելը եղել է շատ մեծ ձեռքբերում եւ նշանակել է, որ այստեղ ճարտարապետները ուղղակի հրաշքներ են գործել։ Տեսեք ինչ հաստ սյուներ են պատկերացնելու համար։ Նման շինություն կառուցած ազգը չի կարող թույլ լինել, չի կարող սխալվել։ Այնինչ տեսնում ենք, որ պատմության մեջ շատ ենք սխալվել ու դեռ շարունակում ենք սխալվել։ Հույս ունենանք, որ մեր եկող սերունդները արդեն ավելի խելացի կլինեն, պատմության դասերը լավ կսովորեն ու չեն սխալվի ամեն։ Որովհետև պետության մասշտաբով սխալը դա անձի սխալ չէ, դա շատ նուրբ հարց է։ Անձը կարող է սխալվել իր սխալների վրա սովորել, բայց պետության սխալը ճակատագրեր է խորտակում, երկիր է ոչնչացնում, դրա համար մեծ ցանկություն կա ու հավատ, որ սխալվելը իսպառ մեր պետության մտքից դուրս կգա։ Իսկ հիմա դուրս գանք Սուրբ Թադևոս եկեղեցուց, շարունակենք մեր ճանապարհը դեպի Նոր Հաճան, որտեղ եկել է մեր հերոս Անուշ աղբերը բանակից, վերադարձել է, պետք է գնանք հորեղբոր կողմից շնորհավորանքներ տեղ հասցնենք։ Վարդան արդեն շխուր է դրել է, կանչում է, բա դե ուր ես, արի գնանք ուշանում ենք։ Հա Վարդան, դու ամեն ինչ արեցիր ոնց պետք էր։ Ապրես բարեկամ, ապրես, ահա Վարդանն ու Ալեքսը խելոք, ինչ ես արել։ Չթողեց նկարես։ Նկարել ես, ես ամեն ինֆորմացիա հավաքել եմ Սուրբ Թադևոսի մասին, այնպես որ շատ հետաքրքիր տեսանյութ ստացանք եւ շատ հետաքրքիր եկեղեցի հանդիպեցինք առաջին անգամ, իր ձևով ու տեսակով տարբերվում է ահագին ու լավ մեծ է։ Ինչքան հավատը շատ է եղել, այդքան մեծ է եղել եկեղեցիները եւ այնտեղ գնացող մարդկանց հոսքը։ Հուսամ հավատը նորից կփայլի մեր ժողովրդի մոտ եւ ավելի շատ կսկսեն հավատալ Աստծո գործերին եւ Աստծո ճակատագրին։ Բարեկամներ, սա էլ երկրորդ ճանապարհն էր, որով կարող էինք գալ, բայց մենք գնացի, եկանք Հրազդանի կողմով, ճանապարհը ամբողջովին վերանորոգված էր, բայց այ Գեղամավանի ճանապարհը դեռ պետք է վերանորոգեն, հետեւաբար կարելի է ասել, եթե գալու եք Երևանի կողմից, միանգամից եկեք Հրազդանի կողմով դդմաշեն, իսկ եթե գալիս եք Սևանի կողմից, մի քիչ երկար կլինի, բայց էլի Հրազդանի կողմով եկեք։ Էլի վատ ճանապարհ չի, բայց ամեն դեպքում են ավելի լավն է։ Ես ձեզ տեղյակ պահեմ, որ իմանաք, գալուց դդմաշեն, իսկ հաստատ ձեր կյանքում կլինեն առիթներ դդմաշեն գալու, այնպես որ գաք իմացեք, Գեղամավանով էլ կարող եք գալ, բայց եկեք Հրազդանով։ Գեղեցիկ Գեղամավան է։ Գեղամներ ջան, տեսեք, ձեր անունից ունենք ավան։ Եթե դուք ձեր մեքենայով մտնում եք ձյան մեջ ու դուրս եք գալիս, ուզում եք մայրյուղով արագ քշեք, մեքենան սկսում է թափ տալ, ուրեմն մի անգամից հասկացեք, որ ձեր մեքենայի պագրիշկայի բանդաժի մեջ լիքը ձյուն կա, ու այդ ձյունը բալանսից գցում է պագրիշկան, սկսում է բան անել, էլի, ծեփում է պատերին, սկսում է պագրիշկան խաղցնել։ Նոր մի ժամա վախեցած քշում ենք, բարձվեց պատճառը։ Ուրա, հաղթեցինք։ Բարեկամներ, մենք հասանք արդեն Նոր Հաճան, գնում ենք բանակից բարոքերով, հպարտությամբ վերադարձած անուշախոր բանակի քեֆ շնորհավորելու հորեղբոր ընտանիքի կողմից ամեն ինչ հիանալի է, գնում է մեր մտածածի նման, գնում ենք Նոր Հաճան, այսպես ճամփեքով։ Բարեկամներ, ես Ալեքսը Վարդանը, Ալեքսը չի գալի, ես ու Վարդանը գնում ենք մեր եզդի աղբեր Մամիկոնին ասենք, բարով ես ավարտել ծառայությունդ եւ եկել մեր քաջ զինվոր, մեր հպարտություն, մեր հզոր անուշ աղբեր։ Եվ այս ամենը կազմակերպել է շոկոլադով է ճամփում։ Ես ասել էի հոպար, բայց հոպարը չի, քերին է։ Ջամալ քերին որոշել է իր Մամիկոն քրոջ տղային
Եդյանին ասի բարովես եկե։ Իսկ մենք եկել ենք բարով գալը հատկանշականորեն նշենք։ Եզդի բարեկամներն են հիմա Սելավիի երկրորդ հարկում մի հրաշք առիթ են կազմակերպել եւ մամիկոնն էլ ասում են, չէ, մամիկոնն էլ ասում են բարովես եկել, մամիկոն։ Մամիկոնի հայդիկը, Ասատուրը եւ նրա մայրը Յոզալ Քույրիկը երկար են սպասել իրենց որդու վերադարձին եւ այսօր այդ օրն է, նա եկել է։ Մի 3 օր առաջ է եկել, բայց եկել է ու հպարտությամբ է եկել նա։ Բարև ձեզ։ Թաքնվելու տեղ կա, որ մի անգամից մեզ չտենան։ Բանը, հենա պարծավ շախուրը։ Միկրոֆոն կա, ներսը։ Նարեին ես ասեմ թոտա։ Հասա թոտ, նարենով է։ Թամադա ունե։ Թամադաուհին, հա։ Թամադաուհի։ Ուհի։ Թամադաուհի։ Բարև ձեզ, ինչպես եք։ Էդ ինչ սիրուն թամադաուհի ունեք։ Հա, բա։ Բանա, մտնենք անակնկալ անենք, հա, գնանք, արդեն կարանք, դե դու բաները հայտարի գամ ձերցը պերսեմ, հա։ Դու նեզ լավ ես մտնում։ Հասա անակնկալ կա։ Լսի, արի հումոր ենք անում, մտի ներս ասա անակնկալ կա, միկրոֆոն բերցից պերսեմ, էլ եմ ասեմ, ես եմ անակնկալ։ Ուրա։ Այդ ինչ անուշ կոլեկտիվ է, այդ ինչ լավ իրավիճակ է։ Հա, ստեջից դուրս գամ։ Անկերներ, մենք Սելավիի գեղեցիկ համեղ խոհանոցից դուրս են գալիս ուղիղ սրա։ Սպասում ենք, սպասողական է սա։ Մի վարքյան։ Չի հայտարար է։ Մոխրամաններն են ուզում։ Հա, ասում եմ հայտարար։ Բայց տարեք, որ մոխրամանները պետք է։ Էտել է դա բան։ Ես էլ եմ սիրում մոխրաման։ Բարեկամներ, մամիկոնը եկել է բանակից եւ Սելավիում մի մեծ քեֆ են կազմակերպել 7 օր 7 գիշեր անելու են։ Բայց մենք առաջի գիշերն ենք եկել ու գնանք։ Իրանք թող 6 օր քեֆ անեն, որովհետեւ մեր եզդի եղբայրները քեֆ անելու հիմնական վարպետներ են, конечно, սիջու։ Ինչ էր հանդիսավարի անունը։ Նարե։ Նարեն իմ գործն անում, զորելա, որ ծափեր տան մեր եզդի բարեկամները։ Բացի, ախպեր, մարդ է գալի։ Բարև ձեզ հարգելի հավաքվածներ իմ եզդի բարեկամներն ծափեր տվեք, հա։ Ծափեր չէ, որ մեր մամիկոնն է եկել։ Ուր է մամիկոնը։ Մամիկոնը դուրս է եկել։ Ոչինչ։ Գալիս անես, մամիկոնն է հիմա եկել։ Հա, եթե հա ծափերը բարձր մեր հերոս անուշա։ Արի, մամիկոն, արի գնանք քո սիրուն անկյունը եկել են քեզ ուրախացնենք։ Լավ է տրամադրությունը, ուրախ եք չէ բոլորը։ Հա? Մամիկոն, բարեկամ, քեզ քաղցրություն եմ բերել, մի զարմացի։ Վերցրու։ Արի գնանք ընդ ինչ կա։ Եվ ես հենց հիմա ուզում եմ այստեղ հրավիրել նաև մեր մամիկոնի մայրիկին եւ հայրիկին, մեծ աղբեր Ասատուր եւ Յոզալ Քույրիկ ուր եք, որտեղ եք դուք, եկեք ձեր առյուծի կողքին։ Անուշը կարա, համա սեղան թոտեմ են, էլի։ Հա, այդպես լավը չեն կարա։ Բարեկամներ, սկսեցինք հրավառությունը, ծափերը բարձր, գեղեցիկ ուրախություն է այս եզդի օջախում, որ իրենց որդին ծառայեց 2 տարի, եկավ ասավ իրենց եւ այստեղ էլ գրված է. Բարով ես եկել մեր քաջ զինվոր, ու այստեղ հավաքված ցանկացած մարդու մտքում դա է, որ դու բարով ես եկել մամիկոն շատ ցրված է։ Ինչ այլ է, մամիկոն։ Ուրախացի դու վերջացրեցիր պարկով քո ծառայությունը, մենք բոլորս քեզ շնորհակալ ենք, բայց շատ հզոր հայացք ունենք, ուժեղա, քեզ լիքը բարձունքներ քաղաքացիական կյանքում, հիմա մի հատ երազանք պայի փչիր, դες դրոշը միշտ բարձր պայես, աղբերս ու քաղցր։ Այս սյունը խանգարումա չեք տենում, չէ, ոչինչ։ Հիմա մենք ունենք եւս մեկ նվեր, մամիկոն, որը տալիս եմ քեզ, որ նվիրես մայրիկին, մի ամուր գրկես, որովհետև 2 տարի բոլորից շատ մայրիկն է քեզ սպասել ու այս գրկախառնությանը շատ էր սպասել։
Ալիա դու բերել Հերու հերվից մորիցս խավար բերել Ախ երանի կամութևով սելանա Մենք որ մի անգամից հայրիկի սրտով չէ Ասատուր մեծ աղբերը ասում է հայրիկն էլ ընես չի սպասել էլի Բայց ասեմ, որ հայրիկն էլ է շատ սպասել Դրա համար ժպիտը դեմքին, բաժակը ձեռքին, ման է գալիս Բաժակը տուր մեկին, որովհետև դու էլ նվեր ունես Բա Մեզ նաև հայտնի է, որ դու էլ ես շատ սպասել Դրա համար քեզ էլ ես մի նվերը կտամ էր մամիկոնը, ջիջարով Ու կգրկի Հայրիկին սրանից հարուստ բան չէր կարող լինել Իսկ հիմա եկավ պահը Որ բացեք տենակ էտ ինչ է Ասատուր մեծ աղբեր դու սա պետք է պահես էլի հելը բաց հան մեջից Կարող ոսկել լինի մեջը Կարող է ինի հետո բալոնի ավտոյին Սաղ էլ կարալ լինի հելը պտտիր տես ինչ է պտտիր Տեսնում ես Քո արծիվներն են Մեր մամիկոնի գլխավորությամբ Հիմա Բարով ես եկել ներքաշ զինվոր Բա իհարկե, բարով է եկել մեր քաշ զինվորը Բոլոր ուրախացել են, հավաքվել են, ձեր հետ նշում են Բայց մարդիկ կան, որ մեծ ցանկություն ունեին այստեղ գտնվելու Շատ մեծ ցանկություն ունեին, բայց չեն կարողացել գալ Հետևաբար ես հարցնեմ Հələ քեզ հարցնեմ, դու շատ շփվում ես, հələ ասա տենամ, ում կողմից կլինի Ասա շնորհակալ Կամ բարեկամների Շատ խոր իմաստ կռուտի տեր, այո, դուրս եկավ Շատ լավն է մեր մեծ աղբեր ասատուրը, բայց քո ասածը չի անցնում, մեր օպեր Հենց բան ասի, որ հա, մեկը դրանցից մեկն է, բայց թե ով Հիմա հարցնեմ մեր Գյոզալ քույրիկին տենամ, ինչ է ասում նա Շատ լավ ասաց, շատ հետաքրքիր ասեց Մամիկոն քեզ եմ հարցնում Ասում է 2 տարից թե չեմ չգիտեմ աղբեր գլուխս էլ խառնա ինչ ես եկե չես թողում այդ համագերնես դիմավոր են գալիս են Ասեմ, հուշում եմ անում Քանի այդ մարդը կա Նա քեզ լիքը քաղցր է տալիս միշտ ու միշտ էլ տալու է Իմացար ով հա Քերին է շակալատ տալի, քերին էլ Ջամալ քերին իր ընտանիքի հետ միասին Շնորհավորում է քո գալուստը, աչքներդ լույս լինի, քերի օրհնությունն ենք բերել Քերին բոլորը շատ է սիրում Այսինքն ես մայրդ քեզ ով է հապա Բարձր ու գեղեցիկ ծափեր քերի ընտանիքի կողմից Ռոմանի, Դավիթի, Մուրազի եւ իհարկե Մարինայի կողմից Ջերմագին շնորհավորանքներ քեզ մամիկոն Անես լավ է լավ ուզում ես մի հատ էլ հետած ծառայես, չէ՞։ Բայց պետք չի աղբեր, հերիքա։ Հերիքա, դե ձեզ լավ որ բարձր տրամադրություն, թող մեր օջախներում միշտ զինվորներ գնան, որ մեր հայրենիքը հզոր լինի։ Աստծո օրհնության բոլորս շնորհակալ եմ Նարեն, ձեր բախտը բերել է, էդի սիրուն թամադա ունեք, թամադա ուհի, էդ ինչ անում, իշտավը անցկացնում։ Դե լավ որ ձեզ, մենք գնացինք։ Ուր ես ընդ գնաց։ Ստեփանի ծափերը բարձր։ Ապրես ընկերս։ Այսինքն լավ հարստերով լավ հանրականներով գանձնալու։ Գնում ենք խոհանոց, ուրեմն մենք եկել ենք խոհանոց հաց ուտելու։ Խապում եմ, էլի գնում ենք խորովան։ Նայ, հես աղբեր ուտում ենք։ Էս ինչ հա, էսի կրակադայլի միսա, էսի եղնիկա, էսի հավա, էս խոզա, էս էլ մանր ճագարա։ Խնդրում եմ չուտեք, էլի կպրծնի։ Լավ։ Օրև, ես նկարես թե։ Անտիրը լավ չէ։ Մենք գնում ենք, այդ ինչ լավ էր Սելավիում։ Ես կգամ ձեր մոտ։ Կգամ ու կմնամ։ Այնտեղ վրանս կխփեմ, կմնամ։ Նոր հաճանի Սելավի, Վարդան ուր ես գնում մի հատ նկարի։ Սելավի խոնարհ ձեր սիրված Տաթև։ Տաթև, մի հատ թաթիկով արա գնանք, մի հատ թաթիկով, հա, ապրես, դե մենք գնացինք։ Շնորհակալ ենք շատ։ Բարեկամներ, եւս մեկ զինվոր հայոց բանակը կանգուն պահած վերադարձավ։ Սա մեզ համար կրկնակի երակի առիթ է, որովհետև մենք ունենք բանակ, ունենք առյուծտղեր, որ ծառայում են, ունենք առյուծտղեր, որ ծառայել են ու պատրաստ են երկիրը պահելու, հայրենիքը պահելու, այնպես որ սա հզորություն է, գնացինք։